Քանի դեռ Նյու Յորքը նախապատրաստվում է երեքշաբթի երեկոյան ընդունել ԱՄՆ-ի նախագահի երկու թեկնածուներին, քաղաքապետարանի աշխատակիցներն ու ոստիկանությունը պատրաստվում են պաշտպանել նրանց։ Քաղաք, որն այս պահին լի է զբոսաշրջիկներով և երկրպագուներով, այսօր այստեղ են անցկացվում մարաթոններ, իսկ մյուս կողմից անվտանգության ուժերը ստանում են Ալ-Քաիդայի կողմից ահաբեկչական գործողություն ծրագրելու մասին տեղեկություն։ Նյու Յորքում մարաթոնի մասնակիցներին ուղեկցում և եզրագծի մոտ ընդունում են հազարավոր ոստիկաններ։ ԱՄՆ-ի հետախուզական ծառայությունները տեղեկացնում են, որ որսացել են ընտրություններից առաջ կամ ընթացքում Վիրջինիա, Թեքսաս և Նյու Յորք նահանգներում ահաբեկչական գործողություն իրականացնելու մասին խոսակցություն։ Սպառնալիքն այնքան էլ հստակ չէ, սակայն պաշտոնատար անձինք ասում են, որ Նյու Յորքը անկախ ամեն ինչից զգոն իրավիճակում է։ Նյու Յորքը ներկայացնող կոնգրեսական Քերոլին Մալոնիի խոսքերով որևէ այլ քաղաք աշխարհում այսօր այնքան պատրաստված չէ, որքան Նյու Յորքը։ Մենք, ասում է նա, դա ապացուցել ենք սեպտեմբերի 11-ից հետո և կապացուցենք նաև այսօր, ընտրությունների օրը։ Սակայն որևէ սպառնալիք իրականում մեծ վտանգ կարող է իրենից ներկայացնել, հատկապես երբ խոսքը Նյու Յորքի մասին է։ Չէ՞ որ երկու թեկնածուներն էլ Նյու Յորքում են սպասում իրենց հաղթանակին և այն պահին, երբ այստեղ կանցկացնեն իրենց կուսակցության ընտրական հաղթանակի խնջույքը։ Քլինթոնը պատրաստվում է դա անել ապակե տանիքով համագումարների պալատում, Թրամփը իր շքեղ հյուրանոցներից մեկում։ Սակայն որ թեկնածուն էլ հաղթի, ամենակարևորը Նյու Յորքում շարունակում է մնալ անվտանգությունը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։